Junta. Gelin genleri ayağına hamur mu ya? Arkadaşlar kalın. Լավ հասկանանք մի բան Արցախը չի նահանջելու Արցախը պայքարելու է Եվ այն ինչ որ կատարվել է դա ընդամենը Պուտինի եւ Էրդողանի համաձայնությունն է իրենց պետական շահերից ելնելով Արցախը ընդհանրապես լավ հասկացեք չի կարող ընկճվել Արցախը մի պայքարի եւ այն ինչ որ այսօր ունենք մեր բնությունը մեր անտառները մեր ծորերը մեր քարերը դրանք մեզ կանչում պարտիզանական շարքը եւ թուրքը Mirope. Պալգամավորների իրավունք ունեն հայոյը, լու։ Ջանդապ չի կարելի դե հերիքա անգեր բանանեք։ Հալա դե թողի կարա։ Բրնի դե դեմը բանը։ Շան տղեք, քերա, լավ, տարա, հետո արա։ Հետո, ոմը չի։ Զապետը, նա բացած միջոցը։ Բխարի ջանը։ Հագի։ Ես րոպե էս արդյան մարդին ասենք մարդը բախեցին Թենք անցավ է ժամանակը ես չեմ ելի հանձնողների շարքում կրվել եմ մինչև վեր ժողովուրդ դուք հասկանում եք տվել է նախ ո՞վ վախեցին
Ոնց բացադրեն։ Ոնց բացադրեն։ Չկա այլ լեվս, այն ինչ ունեն։ Ու հենա նագլեությունա ունեն։ Ելնեմ այդպեսուտ կարդ հարանում արա։ Պարոն Աբովյան, ինչ են ձեզ անում։ Դիմակ տվեք, էլի ով ունի դիմակ։ Ժողովուրդ։ Եթե դիմակ տվեք, ով դիմակ։ Ինչ առավոտի ծիրիգուն սուտա։ Երբ որ ես հարց եմ ուզում տալ։ Ուր էին իրանք, երբ որ Շուշիում Իվետ Ատոնոյանը, Շաքե Իսայանը, Արտյոմ Ծառուկյանը, ու ես Շուշիում բեսպիլոտիկի ու դարի տակ էին։ Ուր էին գարա։ Չտրվեք սադրանքների, մենք բոլորս միասին, պետք է տանենք մեր հայրենիքի փրկության ծրագիրը մինչև վերջ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր իշխանության ներկայացուցիչները ասում են, թե մենք թուլացնում ենք դիկուկը, թե մենք բարակտում ենք մտցնում, բայց ամբողջ պատերազմի ընթացքում մենք վերջին չեղանք
ուսումնասիրությունը, բոլորը համախմբեցին քաղաքի շուրջ, իշխանության շուրջ, Արցախի շուրջ, մենք հազար տեսակ հարցեր կարող ենք դրել իշխանության առաջ, բայց ասում ենք ամեն ինչ հանուն այրենիքի, դրանից են նրանք օգտվում, եւ դրա համար են հիմա լեզուները մեկ օր հետո երկարացնում, դրա համար են դիմում բռնության, դրա համար մտածում են բանդեր լցնելով հնարավոր է, որ պահեն իրենց իշխանությունը, այս ժողովուրդը 38 տարի տեսել է, որքան էլ բանտարկվի հանուն Արցախի, ամեն ինչի պատրաստ է, եւ հանուն Արցախի այս իշխանությունը պետք է հեռանա։ Հայրենի հարգելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը որպեսզի մնա իշխանության, պետք է ձերբակալի ողջ այս ժողովրդին, ուրիշ տարբերակ չունի, ինքը քիչ առաջ ձերբակալել են Գագիկ Ծառուկյանին, որոշում են կայացրել ձերբակալել ազգային ժողովի եւս մի քանի պատգամավորների, Հայաստանի շուրջ 20 կուսակցությունների ղեկավարների, Նիկոլ Փաշինյանը պետք է ձերբակալի ողջ այս ժողովրդին, որպեսզի կարողանա մնալ իր իշխանությանը, ուրիշ տարբերակ չունի, ինքը պետք է գնա հեռանա, որպեսզի փրկենք Արցախը, հասկացեք, սա ազգային ազատագրական պայքար է, սա հանուն Արցախի պայքար է, Նիկոլ իրավունք չունի մնա իշխանության եւ հենց այսօր պետք է հեռանա եւ վերջ։ Բայց վաղը չեմ ուզորը կարողա 5 րոպե հետո։